Ադրբեջանը Հայաստանին 5 կետից բաղկացած փաստաթուղթ է ուղարկել եւ սպասում է պատասխանի Ջեյհուն Բայրամով։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը հայտարարել է, որ Ադրբեջանը Հայաստանին է ուղարկել հարաբերությունների կարգավորման վերաբերյալ 5 կետից բաղկացած փաստաթուղթ եւ սպասում է պատասխանի փոխանցում է Անադոլու գործակալությունը։ Եթե Հայաստանն անկեղծորեն ցանկանում է հարաբերությունների կարգավորում, սա շատ լավ հնարավորություն է նրանց համար, ասել է նա։ Բայրամովը նշել է, որ առաջարկների թվում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման առնչվող դրույթ կա, գործընթացը սկսելու համար ադրբեջանցի դիվանագետի պնդմամբ ՀՀ-ն պետք է հրաժարվի նախապայմաններ առաջ քաշելուց, պետք է ստեղծվի երկկողմ աշխատանքային խումբ։ Ադրբեջանական կողմը հայտնում է նաև Անտալիայում Հայաստանի, Թուրքիայի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպման մասին։ Հիշեցնենք, որ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին ադրբեջանական կողմը մարտական գործողություններ է սանձազերծել Լեռնային Ղարաբաղում և օկուպացրել է դրա մեծ մասը, այդ թվում Շուշի քաղաքը։ Նոյեմբերի 9-ին ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինը, ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանը և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը համատեղ հայտարարություն ընդունեցին սեպտեմբերի 27-ից սկսած ռազմական գործողությունների դադարեցման վերաբերյալ։ Եռակողմ հայտարարության մեջ մասնավորապես նշվում է, որ մինչև նոյեմբերի 15-ը ադրբեջանին է վերադարձնում Քելբաջարը, ավելի ուշ ժամկետը 10 օրով երկարաձգվեց, մինչև նոյեմբերի 20-ը Աղդամի շրջանը, մինչև դեկտեմբերի 1-ը Լաչինի շրջանը, թողնելով միջանցք 5 կիլոմետր լայնությամբ, որը ապահովելու է Հայաստանի կապը, սակայն չի շոշափելու Շուշին։ Բացի այդ, շփման գծի երկայնքով Լեռնային Ղարաբաղում և Լաչինի միջանցքում հաստատվում են ռուսական խաղաղապահ ուժեր 1960 զինվորականի չափով, հրազենային զենքով 90 զրահատրանսպորտային և 380 ավտոմեքենաներով և հատուկ տեխնիկայով։ Խաղաղապահները մնում են 5 տարի ժամկետով ավտոմատ երկարացման հնարավորությամբ, եթե հաջորդ 5 տարվա համար կողմերը ժամանակի լրանալուց 6 ամիս առաջ չեն հայտարարում այս դրույթի կիրառությունը դադարեցնելու մասին։ Նշվում է նաև, որ ներքին տեղահանվածները և փախստականները վերադառնում են ԼՂ և հարակից շրջաններ, իրականացվում է ռազմագերիների փոխանակություն և մյուս պահվող անձանց փոխանակություն, ապա արգելափակվում են բոլոր տնտեսական և տրանսպորտային կապերը տարածաշրջանում։ Մեծ արգո վարչապետ, հարգելի գործընկերներ, հարգելի նախագահներ, ես առաջի հերթին ուզում եմ խոսել այս ամեն ինչ, ինչ որ այսօր կատարվում է այստեղ, մենք պետք է գնանք 90-ականներ, և ես ուզում եմ մեր դաշնակցական ընկերները մի պահ ուշադրություն դարձնեն 90-ականների վերջին։ Լևոն Տեր-Պետրոսյանը ասաց, մենք ինչ հնարավորություններ ունենք, ասաց, որ աշխարհի հզոր դերությունները ասում են, սա է ձեր ճանապարհը, ինչով սա ձեր այն ճանապարհն է, որով կարող եք հասնեք այն հանգրվանին, որ դուք ուզում եք։ Հայաստանի Հանրապետությունում եղավ հեղաշրջում, ոչ մեկ խորքային չուսումնասիրեց, ինչ է կատարվում։ Այդ ժամանակ եռանախագահողների երկրների նախագաները ասում էին, անհնար է, եթե սովետական միությունը փլուզվել է և այն սահմանները, որոնք որ ՄԱԿ-ի կողմից ընդունվել են, դրանից դուրս ցանկացած քառակուսի մետրի համար պատասխան եք տալու, ամբողջ աշխարհը ձեզ չի ներելու։ Այդ ժամանակ դեմ դուրս եկան տարբեր քաղաքական ուժեր, առանց պատկերացնելու, փորձ ունենալով կամ փորձ ունեին, այլ նպատակներ ունեին, դուրս եկան, հեղաշրջում արեցին, դրանից հետո ամբողջ քաղաքական համակարգը զրոյականացվեց, իմիտացիա ստեղծվեց, թե քաղաքական ինստիտուտներ են ստեղծված, տարբեր ինչ-որ տեղերից մարդիկ էին գտնում, բերում քաղաքական կուսակցության անվան տակ, ասում էին, սա մեր քաղաքական համակարգն է։ Այսօր հիշել եմ մի մարդու այդ տարիներին, երբ որ 2000-ականներին ազգային անվտանգության ղեկավարներ, մարդակեր, շորթող, գողցող, ու դա համարվելա հիմա էլ կարծեմ մի քանի պատգամավորների հետ երեկոյան ժամերի հանդիպումա կոնսուլտացիաներ անում, որ չգիտեմ ինչ կարգի, ինքը լավ գիտի, հիմա կլսի կիմանա ինչ եմ ասում, պատգամավորներին ոնց ասում դեմ դուրս գան, այն շենքերը, որոնք որ կառուցելա Երևան քաղաքում, դեռ 2000-ական թվականներին մինչև 5 միլիոն դոլար փող ա ծախսել, բոլորը լավ գիտեք ինչ կատարվեց, հետո քաղաքական համակարգը վերցվեց մի անձի ձեռքը, մի քիչ կարողանում էին որոշակի փորձ ունեցող քաղաքական ուժեր ընդդիմանալ, ինչ-որ ամեն մի X-ից սկսում էին բանակցել, սա եղել է մեր այն իրավիճակը, որը եղել է։ Ինքներդ լավ, շատ լավ գիտեք հոկտեմբերի 27-ի ինչի համար է եղել, որպեսզի հողերի տալը հետաձգեն,
Լավ գիտեք 2004 թվականին այդ տուրը դմփոցը Բաղրամյան փողոցում ինչի համար եղավ։ Լավ գիտեք 16 թվականի ՊՊՑ գնդի պատմությունը ինչ եղավ։ Նորից խնդրում էին, ժամանակ էին ուզում, որպեսի այդ փաստաթուղթը ստորագրեն մի քիչ ուշ, հիմա հարմար չի, ընտրություններ ա, այդ ընտրությունների քողարկության տակ ժամանակ էին շահում, բայց այդ ընթացքում ինչ էր լինում։ Հասարակությունը ունես զրկվում էր, մի քանի տասնյակ կամ մի քանի հարյուր մարդիկ հարստանում էին։ Պարոն Գևորգյան, դուք կյանքում բիզնես արել եք, բիզնես չի արել, այսօր մի 100 միլիոն դոլարի տեր ա, մեկ մեկը չի արցնում, որտեղից իրան դա։ Միայն կենտրոնում 57 հատ սեփականության իրավունք ունի։ Ո՞վ է այդ իրավունքը տվել։ Մենք 4 եղբայր իմ ծնողի հետ տասնյակ տարիներ չենք քնել, աշխատել ենք, չենք կարողացել ստեղծել։ Այդ ինձանից խելացի մարդ ա, ինձանից ուժեղ տղա ա, այդ ո՞նց է այդպես լինում։ Բոլորը լավ գիտեք, երրորդ նախագահան 100 միլիոն դոլարից ավել կազինոներում կրվել ա, նույն Բադեն-Բադենում։ Ո՞ր է այդ օրիորդը։ Երրորդ նախագահան եկել ա Հայաստան, պարոն Օհանյանը լավ գիտի, կոշիկներից մեկը մի համար մեծ ա եղել, մյուսը մի համար փոքր ա եղել, ո՞նց ա եղել Բոթասներով, ո՞նց եղավ, որ Ֆաբերժե չգիտեմ ինչեր էր, այդ որտեղից, ինչի հաշվին, զենքերի հաշվին, ինչի հաշվին, մեր զինվորների հաշվին, ինչի հաշվին, կրթության հաշվին, ինչի հաշվին, առողջապահության հաշվին, և համակարգ չենք ունեցել։ Լայնամասշտաբ կոռուպցիա ա եղել, լայնամասշտաբ, մի մարդ ա որոշել ով ինչ անի։ Հիմա եկել եք, ի՞նչն եք պաշտպանում։ Հիմա ես ասեմ, եկել եմ քաղ պայմանագիր, ինչ եմ տեսել ես մեկ ամսվա մեջ, կազմակերպված, գրագետ, հավասարակշռված, աշխատավարձով ապրող, տարբեր մարդիկ տարբեր լեզուներ գիտեն, շատ լավ կարգապահություն կա ներսում, որը չեմ նկատում ձեր մեջ, զարմանում եմ, որտեղ դուք ավանդական կուսակցություն էլ կա, փորձ ունեցող մարդիկ շատ կան, որոնցի դեպ ես շատ հարգում եմ, տարիներ շարունակ մենք նույն շենքում ենք եղել, ուր Արմեն Ռոստոմյանը, բավականին մեծ քաղաքական փորձ ունի, շատ մեծ, Արծվիկ Մինասյանը մի քիչ ավելի քիչ։ Հիմա ես ինչ եմ ուզում ձեզ ասել, եկեք բոլորս արդյունավետ աշխատենք, մեկս մյուսին հարգենք, սա այն հարտակը չի, որտեղ որ պետք է ձևով մեզ դրսևորենք։ Մենք ամեն ինչ տեսել ենք 25 տարի, տեսել ենք ՀՇ-ի ժամանակները, տեսել ենք դրանից հետո, այդ մամուլի գրած դեղին սրա մասին ես են գրեն են գրել, գնացեք ուսումնասիրեք, դրանք շատ դեպքերում հատուկ ղեկավարության կողմից պատվեր տված հոդվածներ են լինում այս կամ այն մարդկանց տարբեր անուններ կպցնելու, օլիգարխ գաղափարը մտցրել են, այդպիսի հնարավորություն ունեցող Հայաստանում գործարար չի եղել, այդպիսի հնարավորություն ունեցել են